Ցուլ տղամարդու բնութագիրը։ Ցուլ տղամարդը կայունության, համբերության և ներքին ուժի խորհրդանիշ է։ Առաջին հայացքից նա կարող է թվալ զոսպ կամ նույնիսկ մի փոքր փակ, սակայն իրականում նրա ներսում թաքնված է խոր զգացմունքներով, հստակ արժեքներով և հաստատակամ բնավորությամբ անձնավորություն։ Նա այն մարդկանցից է, ովքեր քիչ են խոսում, բայց շատ են գործում։ Ցուլ տղամարդը վստահում է իր քայլերին և հազվադեպ է շտապում որոշումներ կայացնել։ Ամեն ինչ անում է մտածված, հաշվարկված և երկարաժամկետ նպատակ ունենալով։ Նրա համար կարևոր է արդյունքը, ոչ թե արագ հաղթանակը։ Եթե նա որևէ նպատակ է դնում իր առաջ, պատրաստ է ամիսներ կամ նույնիսկ տարիներ աշխատել, առանց բողոքելու կամ ճանապարհից շեղվելու։ Նա ուժեղ կապ ունի նյութական աշխարհի հետ։ Ցուլ տղամարդը գնահատում է ֆինանսական ապահովությունը, որակյալ իրերը և հարմարավետ կյանքը։ Սակայն սա պարզապես նյութապաշտություն չէ, նրա համար գումարն ու ունեցվածքը անվտանգության, ինքնուրույնության և պատասխանատվության արտահայտություն են։ Նա ցանկանում է վստահ լինել, որ կարող է ապահովել իրեն և իր ընտանիքին։ Բնավորության մեջ ցուլ տղամարդը սովորաբար հանգիստ է, հավասարակշռված և համբերատար։ Սակայն այս հանգստությունը չի նշանակում թույլ բնավորություն։ Երբ նրա սահմանները խախտվում են կամ նա զգում է ճնշում, կարող է դրսևորել ուժեղ դիմադրություն և նույնիսկ կտրուկ արձագանք։ Նրա բարկությունը հազվադեպ է, բայց երբ ի հայտ է գալիս, շատ ուժգին է լինում։